Խանեմ մյուս հարցերին առաջինը կառավարությունը այսօր ընդունեց մի կարևոր նախագիծ, որը վերաբերում է գյուղատնտեսական լիզինգին, մասնավորապես լիզինգի ծրագրով մենք ունենք բազմաթիվ ֆերմերային տնտեսություններ, խոշոր տնտեսություններ հատկապես ինստիտուցիոնալ, որոնք վաղուց չէին կարողանում ցավոք սրտի օգտվել մեր ծրագրից, որովհետև ծրագիրը ուներ սահմանաչափ 250 միլիոն դրամից ավել գյուղտեխնիկա գնելուց հետո արդեն տոկոսները չէր փոխհատուցվում։ Մենք այսօր այդ շեմը բարձրացրինք 500 միլիոն դրամի եւ սա նաեւ շատ լավ առիթ է մեր տնտեսվարողներին ցույց տալու եւս մեկ անգամ հիշեցնելու, որ այդպիսի ծրագիր ունենք, օրինակ մեր գյուղաբնակ քաղաքացիներին կարող եմ տեղեկացնել, որ 6.4 միլիոն դրամից սկսած տրակտորներ գոյություն ունեն եւ իրենք ընդամենը պետք է վճարեն այդ 6.4 միլիոնի 20% կանխավճարը 1.280.000 դրամը եւ մնացածը եթե սահմանամերձ վայրերում են իրենք ապրում, ապա 5 տարվա ընթացքում, այսպես ասած, մաս-մաս պետք է վճարեն, բոլոր տոկոսները պետությունը իրենց տեղ կվճարի, իսկ ոչ սահմանամերձում 14%-ային կետից 12-ն է պետությունը վճարում, ընդամենը 2%-ային կետ, որը մի քանի հազար դրամից մինչև մի քանի տասնյակ հազար դրամ է կազմում ընդամենը, հետեւաբար շատ մատչելի հնարավորություն է եւ լավ առիթ է, ես կուզեմ դրա մասին բարձրաձայնենք։ Երկրորդը ուզում եմ խոսել բնության աղետի մասին, կարկուտի մասին, որը մեր գյուղացիներին բնականաբար շատ մտահոգում է, շատ մեծ վնասներ է տվել մեր գյուղատնտեսությանը, մասնավորապես Արարատի, Արմավիրի, Արագածոտնի եւ այլ մարզերում եղել են կարկուտներ տարբեր տեղերում։ Առաջիկայում շաբաթ օրը ես նախորդիվ եղել եմ Արարատի մարզում, շաբաթ օրը ամբողջ օրը պլանավորված է, որ կլինեմ Արագածոտնի մարզում, մյուս բոլոր տեղերում։ Հիմա մեր աշխատանքային խմբերը, մարզպետարանների, համայնքների նախարարության հետ ակտիվորեն աշխատանքի մեջ են վնասների գույքագրման համար, որից հետո արդեն համապատասխան որոշումներ կընդունվեն, կհասկանանք ինչպես կարող ենք ուրեմն փորձենք, որպեսզի աջակցենք մեր քաղաքացիներին, որպեսզի մեր գյուղատնտեսության կայուն զարգացման տեմպը չվնասենք, սա երկրորդ նորությունն է եւ երրորդ նորությունը շատ լավ, ասում եմ հաշվարկներ կան, բայց տեղ է եղել, որ օրինակ գյուղ կա 3 է եկել կարկուտը, ասենք օրինակ մի մարզում, մի գյուղում 3 եղել է, ընդ որում գյուղի մի մասում, այսինքն դա ինքը ցավոք սրտի բնական աղետ է, որը ինքը դինամիկայի մեջ է։ Հակակարգտային կայանները աշխատում են, բայց հակակարգտային կայանների արդյունավետության մասով պետք է նշել, որ հետևյալ իրավիճակ կա։ Կան ամպեր, հենց գիտականորեն ապացուցված է, որոնց այդ թնդանոթային համակարգերը իրենց արդյունավետությունը 100% չէ։ Այսինքն կան ամպեր, որոնց դեպքում 100%-անոց է ու բազմաթիվ դեպքեր է լինում, որ իրանք փրկում են իրավիճակը, մենք դրանց մասին չգիտենք, չենք խոսում, շատ լավ։ Այո, կրակել ես չեմ հանդիպել բացի Արարատի մարզի մեկ բնակավայրից, որտեղ մասնագետների կարծիքով պատասխանատուների ներկայացմամբ, այսպես ասած, շատ ուժեղ անձրևային հոսք է սկզբում եղել, որի արդյունքում խնդրեմ է առաջացել սարքի հետ, եւ սարքը ըստ էության չի աշխատել, 1 թե 2 գյուղում եղել է այդպիսի բան, Արարատի մարզում իմ այցելության ժամանակ պարզեցինք, բայց դրա փոխարեն օրինակ կողքի 63 ուրեմն համակարգերը ամբողջությամբ աշխատել էին, այսինքն այդ մեծ հաշվով նման բաներ կարող են լինել, բայց դրանք փոքր են։ Հիմա տեսեք, արդիականացման մասով դրանք համակարգեր են, որոնք որ ես արդեն նշեցի, ունեն որոշակի սահմանափակ օգտակարություն։ Ավելի արդիական համակարգեր կան, դա այսպես ասած այդ հրթիռային համակարգերն են, որոնք որ ավելի արդյունավետ են ու ակնհայտորեն արդյունավետ են, բայց մեր երկրի աշխարհագրական դիրքի եւ աշխարհաքաղաքական որոշակի առանձնահատկություններով ելնելով, այս պահին դա կիրառելը անհնար է։ Եթե անգամ ունենայինք դա անհնար է կիրառել, որովհետև դրանք հրթիռներ են, որոնք որ իրենց տեսքով ու որևէ առանձնահատկությամբ
բացի մարտագլխիկը եթե նայենք, ոչ մի բանով չեն տարբերվում մնացած մեծ հրթիռներից եւ դա օգտագործելու համար նախ պետքա դու ունենաս համաձայնագրեր քո բոլոր հարևան երկրների հետ, որ եթե հանկարծ ինչ-որ բան տեղի ունենա, բնականաբար, այսինքն դա այդպիսի բարձ ընթացակարգերով է անցնում, իսկ մենք գիտեք ինչպիսի աշխարհակաղակական իրավիճակում ենք եւ այս պայն դրա մասին խոսելը կարծում եմ ժամանակավերապ է։ Մենք ինչ լուծում ենք առաջարկում մեր քաղաքացիներին, այս ընթացքում եւս մեկ լուծում ենք առաջարկել, եւս մեկ լավ որոշում ենք առաջարկել։ Դա այն է, որ հակակարգտային ցանցերը նախկինում միայն սահմանափակ համայնքներում էր պետությունը սուբսիդավորում, այսուհետ նաև հանրապետության բոլոր համայնքներում հակակարգտային ցանցի դեպքում 50%-ը պետությունը սուբսիդավորել է, այսինքն ծախսի 50%-ը պետությունը վերցնում է իր վրա, սա իհարկե էլի հասկանում ենք, որ ոչ բոլոր դեպքերում է կիրառելի, օրինակ բարձր ծիրանենու դեպքում կիրառելի չի, ոչ ավանդական, բայց ասենք նույնիսկ ոչ ավանդական դեղցենու կամ խաղողի կամ բալի կամ սալորի